Ազգային ժողովը նստած կան մարդիկ, ով որ զենքը չգիտի ընդհանրապես ինչ ա, էդի ինչ ա, կրակը մա, էդի ինչ որ մի հատ խաղալիք ա պրոստը, ազգը մարդիկ կան, չգիտեն զենքը ինչ ա, բայց ինքը զինվորականին ասում ա՝ դու սխալ ես արել, դու չես կռվել։ Բա ո՞նց չեն կռվել։ Հիմա վերցնեք 10 միլիոն Ադրբեջանն ա, 120 հազար Արցախի Հանրապետությունը։ Ա դուք вообще մտածում եք ինչ եք ասում։ 120 հազարը 10 միլիոնի հետ ինչ կռվի, ու այն դեպքում որ մի տարի եղել ա բլոկադա։ Մարդիկ հաց չեն եղել ուտել, ջուր չի եղել, լույս չի եղել։ Շատ վատ վիճակների մեջ են եղել։ 2, 3 ու 23 թվին պայքարել են։ Ինչ որ մեկը գիտի ոնց են պայքարել, կռվել են, ոնց չեն կռվել։ Ոնց չեն կռվել։ 120 հազարի մեջ տես ինչքան Արցախի Հանրապետության քաղաքացի ա զոհ տվել։ Ես չեմ տարբերում Արցախի Հանրապետություն, Հայաստանի Հանրապետության, հարցը դրա մասին չի, բայց եթե օբշիից վերեգլուծում ըստ քանակի, մարդկային քանակի, խոսքը 3 միլիոնը բնակչությունը, մեկ էլ 120 հազար բնակչությունը, էդի շատ բան ա ասում, ոնց չեն կռվել, լավ է կռվել են։